Այսօր երբ Արցախը շրջափակման մեջ է, եւ մեզ սպասում է արջանում եւս մի նոր պատերազմ ցեղասպանական ելքով, մեզ մոտ չկա գալիք պատերազմի զգացում։ Ավելին, կազմակերպվում են տարատեսակ ուտեստների, խմիչքների եւ երկի փառատոններ, որոնք նպատակ են հետապնդում շեղել ժողովրդի ուշադրությունը եւ նրան պահել թմբիրի մեջ։ Այդ փառատոնները բյուջեի աննպատակ մսխում են։ Հորդորում ենք եւ պահանջում աննպատակ չմսխել բյուջեի փողերը, դրսից բյուջեի հաշվին չհրավիրել տարատեսակ երկիչների համաշխարային աստղերի։ Հիմա մեզ այլ բան է հարկավոր։ Ուժերը եւ արկա ռեսուրսները պետք է համախմբել դիմագրավելու գալիք պատերազմին։ Կամք հասարակական նախաձեռնությունը պահանջում է արկա ռեսուրսները ուղղել Հայաստանի ռազմաարդյունաբերության զարգացմանը, դա կնվազեցնի դրսից ունեցած կախվածությունը եւ կզարգացնի տեղական արդյունաբերությունը։ Ականջալուր եղեք մեր կոչին, քանի դեռ ուշ չէ։ Այսքանը։